Այսօր Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանն ընդունել է Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում մեդալներ նվաճած, ինչպես նաեւ համահայկական 6-րդ խաղերում բարձր արդյունքներ գրանցած Գյումրեցի մարզիկ մարզուհիներին, մարզիչների եւ մարզադպրոցների ղեկավարների գլխավորությամբ։ Սամվել Պալասանյանը շնորհավորել է ներկաներին քաղաքի պատիվը միջազգային ասպարեզում բարձր պահելու համար եւ բոլոր մրցանակակիրներին խրախուսական նվերներ հանձնել։ Քաղաքապետը նշել է, որ կալիք տարում փորձելու են հնարավորության սահմաններում օգնել Գյումրու մարզադպրոցներին լուծելու արկախնդիրները։ Խոսքը վերաբերում է նաև Մշամարդի մարզադպրոցին, որտեղ մարզվում է աշխարհի կրկնակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։ Այն ինչ որ խոստացվել է ճիշտ ասած Օլիմպիական կոմիտեի կողմից, ու երևի կարվի անպայման, եթե չէ անպայման Արթուր Ալեքսանյանի դպրոցի հետ կապված մենք կանենք։ Ուրեմն նախագիծը կներկայացնենք, ես ճիշտ ասած ես շատ վստահ եմ, որ արվելու է այդ ամեն ինչը, վերջնական ես կխոսեմ նաև նորից Օլիմպիական կոմիտեի նախագահի հետ, պարոն Ծառուկյանի հետ, եթե չէ մենք մեր ուժերով կանենք։ Այսօր շատ կարևոր ուրեմն խնդիր է լուծում սպորտը մեր քաղաքում, որի համար ես կանգնած եմ սպորտի կողքին, եթե որևէ մեկը խանգարի, ես անպայման մինչև վեճ կդադարեմ։ Ասում եմ, ես մեր հողն ու ջուրը ուրիշ է, այսօրվա դրությամբ եթե մենք աշխարհի չեմպիոն ունենք արդեն, ես վստահ եմ, որ մենք կունենանք նաև Օլիմպիական չեմպիոններ։